Ինչ ասեմ, Արս ջան, աղետը նկարել տեսել եք, ոնց ասես բնության աղետ է, հիմա չգիտենք, կառավարություն կկանգնի, ժողովուրդը կայնի, չէ՞ դա, ապրելու ենք։ Ոչ մեկն էլ չի մահանա։ Մշակած արդեն բերքին էինք սպասում։ Սնեցումը տվել ենք, չաշկաներ հանել ենք, ամենը եթե արված է, սպասում ենք բերք հավաքենք, ծիրանի, գիլազի։ Վնասը շատ շատ է։ Մոտավոր որ ասեք, կոնկրետ ձեզ ինչքանի վնաս է հասվել։ Կոնկրետ ասել, իմ հայատը էս տոնաներով մենակ 1000 մետր հայատ ունեմ, ասեն սառեր են գիլա։ Տոնաներով գիլազ, էդի ոչ մեկն էլ չի կարող ասի դրա վնասն ինչը։ Ես էլ որ ասам իմ եկամուտը տարի էլ է ինչ եմ վերցրել, եկամուտ եմ վերցրել, ոչ մեկ կարող է չհավատա էլ։ Հայատ էլ կա մի քանի հատ ծառը։ 200-300 հազար, միլիոնի վնաս էլ կա, հայատ նույն 1000 մետրի վրա միլիոնի վնաս կա, 50-100 հազարի կա, դա եթե ոչ մեկ, մոտավորապես ընդհանուր գյուղը վնաս է, մանավանդ գյուղը, տնտեսությունը բոլորն էլ հավասար վնաս է ելել։ Դաշտերը տեղ կա, քիչ է, տեղ կա շատ, դե կարկուտի շերտերն են, որ մի 100 մետրի վրա տարբերություն կա։ Էդ է, չգիտենք։ Լավ կլինի։ Խաղաղություն կլինի, լավ կլինի։ Լավատես եք դրա համար։ Հա, միշտ էլ լավատես ենք էլ, էդ է։